Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով այս անգամ անդրադարձել են հայրենական արտադրության հիգիենայի պարագաների արտադրությանը։ Մեր համակարգացիներից շատերը նախընտրում են հայկական էկոապրանքանիշի հիգիենայի եւ ամենօրյա օգտագործման կենցաղային արտադրատեսակները։ Ապրանքանիշը հայ սպառողին է ներկայացնում հիգիենայի պարագաների արտադրության լայն տեսականի պատրաստված անվտանգ նյութերից սեղանի անձեռոցիկներ, գերփափուկ եւ հակաալերգիկ հակաբակտերիալ խոնավեցնող անձեռոցիկներ, թղթյա սրբիչներ, խոնավ անձեռոցիկների լայն տեսականի փոքրիկների համար, որոնք չեն առաջացնում մաշկային գրգռվածություն եւ հակաալերգիկ են ցանկացած տեսակի մարիաներից եւ բակտերիաներից պաշտպանելու համար։ Կենցաղային մաքրող կտորներ, օդի թարմեցուցիչներ, տղամարդկանց համար նախատեսված սափրելու հակաբակտերիալ փրփուրներ, բամբակյա փայտիկներ պատրաստված էկոլոգիապես մաքուր հումքից, ինչպես նաեւ անձեռոցիկներ նախատեսված ռեստորանի եւ սրճարանների համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։